Գյումրին հյուրընկալել էր ռուսական մեծ պատվիրակության, ովքեր Երևանից ինքնաթիռով մշակույթի նախարարի ուղեկցությամբ ժամանեցին արդեն իսկ հռչակված մշակութային մայրաքաղաք Գյումրի։ Պատվիրակության կազմում էին մշակույթի գործիչներ, գիտնականներ, սպորտսմեններ, վերջիններս եկել էին տեղում տեսնելու ու քննարկելու, թե ինչ են անելու, որ միջոցառումները ոչ թե անցկացվեն ու մոռացության մատնվեն, այլ ինչ-որ տեղ ձեռագիր թողնեն Գյումրիի մշակութային կյանքի վրա։ Սա ռուսական պատվիրակության ղեկավար Միխայել Շվիտկոյի տեսակետն է, ով ղեկավարում է ԱՊՀ միջպետական հումանիտար համագործակցության հիմնադրամը, որը և ֆինանսավորում է այս ծրագիրը համատեղ 3 երկրների՝ Հայաստանի, Ադրբեջանի ու Բելարուսի կառավարությունների հետ, ամեն մեկն իր երկրի համար։ Միխայել Շվիտկոյը խոսեց ծրագրի նպատակների մասին. Այս նախագծի գլխավոր նպատակն է, որ քաղաքներում ձևավորվի մշակութային միջավայր, հնարավորություն կհամընդանուր ուժերով լուծել այն խնդիրները, որոնք առկա են։ Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը ներկայացրեց, թե ինչ է տալու այս ծրագիրը մշակութային մայրաքաղաք Գյումրիին։ Ակտիվ մշակութային կյանք, մշակութային զարգացումների ամենակարևորը ինստիտուցիոնալ կառույցների զարգացում, ձևավորում, այնտեղ որտեղ այդ ինստիտուցիոնալ կառույցները կամ չկան կամ ժամանակի մեջ այսպես քանդվել են, և նոր այսպես շունչ ընդհանուր մշակութային դաշտի։ Գյումրիի քաղաքապետ Ծանվել Բալասանյանն էլ հույս ունի, որ այս ծրագրի շրջանակներում հնարավոր կլինի ներդրումներ բերել Գյումրի։ Մարտի վերջին կհստակեցվեն ծրագրերը, 50-ից ավելի միջոցառում է նախատեսվում անցկացնել։ Մեկ տարի շարունակ Գյումրին, Գաբալան ու Մագիլովը կմրցակցեն, թե որն է եղել ավելի լավ մշակութային մայրաքաղաք։